Մայրենի 4-րդ դասարան դաս 7. Պատվական Խաչատրյան։ Ցարի խնդրանքը։ Մի կոտրատ իրմջյուղերը։ Որդիներն են նրանք իմ հես։ Ես այնպես եմ սիրում նրանց, ինչպես մայրած սիրում է քեզ։ Տերև անգամ եթե փոկես, սիրտըս ցավից կմղկտա։ Թե որ դու ինձ չպահպանես, պատրաստի ցար քեզով կտա։ Թող որ բերեմ քեզ հով ու զով։ Կեղտ ու փոշուց մաքրեմ אותը։ Կանաչ կանաչ ինձերկերով ծրեմ ամրան գիզիջ տոտը ծիտ ու ծիծար առնեմ ուսիս օրոր ասեմ ես օռնիբոն եւ քո կյանքի ճանապարին մնամ որպես գեղեցկություն ուղագրական բարերն են մղ կտալ տոտ օռնիբոն հանելուկ ձմրանը տակացնում է գառնան նուրախացնում է ամրանը զովացնում է աշնանը կształացնում պատասխանը ծառն է բարերի գանձատուփ գրիր հեզ, կիզիջ, օռնիբուն, տոտ բարերի հոմանիշները հեզ, խոնար, կիզիջ, այրող, օռնիբուն ողջ օրը տոտ շոկ գրիր մակրել, ծրել, տալ, մնալ բարերի հականիշները մակրել, աղտօտալ, ծրել հավաքել, տալ, վերցնել, մնալ, գնալ։ Տերև անգամ, եթե պոկես նախադասության մեջ, անգամ բառը գործածվել է ոչ իմաստով։ Մի հոմանիշել դու գիր։ Նույնիսկ։ Հարցերի եւ առաջադրանքների արգրիկ։ Ծառնի ճյուղերը ում հետ է համեմատում։ Ծիծար բանաստեղծական բառով։ Հեղինակը որ թերチュնին է անվանում։ Ծիծեռնակին։ Համեմատիր կոտրել եւ կոտրատել բառերը։ Ինչ տարբերություն է ցտեսնում։ Դրանց նման բառերը երկու զույգ ինքդ գրիր։ Կոտրել գործողությունը կատարվում է մեկ անգամ, կոտրատել գործողությունը կատարվում է մի քանի անգամ։ Այսինքն հիմա եկեք գրենք օրինակներ։ Թրջել, թրջկոտել, վազել, վազվզել։ Պատմությունների եւ զրույցների ժամբյուղ։ Ինչ գիտես ծառերի տված օկուտի մասին՝ Պատմիր։ Ծառի նամակը վերնագրով շարադրանք գրի՛ր։ Լեզվաբանի դասը։ Մայր եւ ճուղ բառերն ինչ ընդհանուր գծեր ունեն՝ Թվարկի՛ր։ Գոյական, անձ եւ իր ցույց տվող գոյականներ։ Արարքա ցույց տվող բառերը կոչվում են գոյականներ։ Արարքա ասելով հասկանում ենք՝ մարդ, կենդանի, իր, յերևույթ եւ այլն։ Գոյականները պատասխանում են՝ Ով Ինչ հարցերին։ Ո՞վ հարցին պատասխանող գոյականները անձ են ցույց տալիս։ Օրինակ՝ մարդ, բժիշկ, աղջիկ, լողորտ։ Ինչ հարցին պատասխանող գոյականները իրեն ցույց տալիս։ Օրինակ՝ տուն, կողնի, անձրև, լույս։ Կենթանի ցույց տվող գոյականները օրինակ շուն, վագր, աղավնի, նույնպես ի՞նչ հարցին են պատասխանում։ Նանսեն Միքայելյան, Մայր Հայաստան։ Գիտես մանկիկ իմ սիրացում։ Թե դե ինչու ենք մենք այր ասում Հայաստանին, մեր ոստանին, այգի դարձած Խարաստանին, որովհետև այրը հողի, լույսի, ջրի ու արևի, այրը գինու եւ խաղողի։ այր Լեռնային վտակների, այր Ձունարատ գագաթների։ Մեր Հայաստանը այրը բարի արդեն քանի հազար տարի զավակներ է ծնել արին եւ կանգնել է ըndեմ չարի, worthinerով իր քաջարի։ Եվ մենք հիմա իմ սիրասուն Հայաստանին այրեն կասում։ Մայր խնդալից կոմանքության, մայր անսահման երջանկության, մայր վարթագույն քաղաքների, մայր Երազի, Լուսյանмар եւ Գալիքի արևա մայր։ Ուղագրական բարերն են՝ Ձունապատ եւ Ընդեմ։ Ասույթ։ Երբ ասում են Հայաստան, ակամա ոդքի եմ կանգնում։ Ռաֆայել Իսրայելյան սարդարապետի հուսահամալիրի ճարտարապետը բարերի գանձատուբ շարքերի ծնտրիջ եւ կող կողքի գրիր հոմանիշները գալիկ ապագա անսահման անվերջ սիրասուն սիրելի անմար մշտավար խնդալից ուրախ հետևյալ տողերում երկու զույգ հոմանիշ կա գտի դրանք Զավակներ է ծնել Արի եւ կանգնել է ընդեմ Չարի, որթիներով իր քաջարի։ Արի քաջարի, զավակներ, որթիներ։ Հոմանիշները գործած իր նախադասությունների մեջ։ Նարեկ Պապը բազմաթիվ զավակներ ունի։ Նա ամեն օր խրատում է իր որթիներին։ Իր քաջարի զինվորները ամեն օր հսկում են սահմանները։ Արիությունը բնորոշ է հերոսների։ Հայաստան նշանակում է հայերի երկիր։ Ինչպե՞ս կբացատրես Ղարաստան բառը։ Ղարաստան նշանակում է քարերի երկիր։ Ղարաստան բառի ածանցով՝ եւ ծառ, միրգ, ծաղիկ, այգի, արմատներով կազմmiR բառեր։ Ծառաստան, մրգհաստան, ծաղկաստան, այգեստան։ Զիրելի գիտունիկ Նկատել ես արդյոք, որ ոստանբարը, որը նշանակում է Մայրաքաղաք, այս բանաստեղծության մեջ հեղինակը գործածել է հայրենի երկիր, հայրենիք իմաստով։ Գիտեմնիկ։ Հարցերի եւ առաջադրանքների արգղիկ։ Ըստ բանաստեղծության թվարկիք, թե Հայաստանն ի՞նչերի մայրն է։ Հայաստանը մայրը մեր ոստանի, այգի դարձած Ղարաստանի, հողի, լույսի արևի Գինու եւ խաղողի լեռնային վտակներին՝ ձունապատ գագատներին։ Հեղինակը հատկanish ցույց տվող. Ինչ բարերով է բնութագրում քո մանկությունը։ Դու ի՞նչ բարեր կօգտագործես։ Հեղինակը նկարագրում է խնդալից բարով։ Մենք կարող ենք օգտագործել ուրախ, երջանիկ մանկություն։ Գրիր երեք գոյական, որոնք երկրների անուններ են։ Ֆրանսիա, Իտալիա, Չինաստան։ Մանկիկ, ոստան, մայր, մանկություն, ζαվակ, ворթի գագաթ բարերը գրիր համապատասխան սյունակներում։ Ո՞վ հարցին են պատասխանում՝ մանկիկ, մայր, ζαվակ, ворթի բարերը։ Ինչ հարցին են պատասխանում՝ ոստան, մանկություն, գագաթ բարերը։ Իմաստունի օրատետրից։ Հայաստանի Հանրապետության դրոշը։ Հայաստանի Հանրապետության պետական դրոշը կոչվում է Եռագույն։ Կարմիրը խորհրդանշում է հայ ժողովրդի պայքարը հանուն անկախության, ազատության եւ քրիստոնեական հավատի։ Կապույտը խորհրդանշում է հայերի խաղաղ երկընկիտակ ապրելու կամքը։ Ծիրանագույնը խորհրդանշում է հայ ժողովրդի ստեղծագործ տաղանդը եւ աշխատասեր ոգին։ Երագույնը բարձրացվում է կարավարական շենքերի պետական հիմնարկների օտար երկրներում Հայաստանի դեսպանատների շենքերի վրա։ Ինչպես նաև միջազգային պաշտոնական հանդիպումների մարզական մրցումների ժամանակ։ Պատմությունների եւ զրույցների զամբյոց։ Հայաստանի խորհրդանიშերից մեկի մասին տեղեկություններ ներկայացրու ոկերներից։ Մայր Հայաստանի Իմ փոքրիկ անկյունը վերնագրով շարադրություն գրի տատիկի խորուրդները Փոքրիկս Սիշիր, որ քո սիրո ու հոգատարության կարիք ունեն, ոչ միայն մարդիկ։ Սիրիր քո հայրենի երկիրը, բնակավայրը, սիրով ու խնամքով վերաբերվիր ամեն ծառ ու թփին։ Ամեն գետի ու աղբյուրի, հոգատար եղիր մարդկանց ու կենթանիների նկատմամբ։ Պահիր ու պահպանիր քո լեզուն ու հավատը։ Դա <th>ի պահ։ Բարաշխթայի բարերը դասավորի ըստ գույների և կարդա իմաստախոսությունը ինչպես անհնար է ապրել առանց հողի այնպես անհնար է ապրել առանց հայրենիքի